Մենք չենք խոստովանում, որ Հայաստանում շատ խնդիրներ չեն լուծվում, որովհետև մենք չգիտենք խնդիրների լուծումը։ Ավելին, մենք շատ դեպքերում չգիտենք խնդրի պարամետրը։ Խնդիրը գիտենք։ Մեր հանրահաշվի ուսուցչուհին ասում էր, լսել ես ձայն, թե, բայց չգիտես, թե ուր է այն։ Մենք անդադ ձայներ ենք լսում, բայց կոորդինատը չենք կարող որոշենք, այդ ձայնը որտեղ է։ Եվ որ կոորդինատը չես կարող որոշես, ո՞նց ես այդ ձայնի հարցը լուծելու։ Ու դրա համար անընդհատ գնում, գնում, գնում ենք ու դեռ մենք հայտնվել ենք կենացի ժանրում։ Պետք է դուրս գալ կենացի ժանրից, որը բոլորովին ուրիշ պարամետր է, որը ենթադրում է գիտելիք։ Կենացը ինչով է տարբերվում գործողությունից, որ կենացը ասում ես, դա չի ենթադրում, որ դու նաև պետք է հիմնավորես եւ բացատրես եւ պլան ունենաս, թե դա ոնց ես իրականացնելու։ Ասենք կողքդ կանգնած եմ, ամբողջ ցանկացած հարցով կարաս ինձ դիմել։ Որ ցանկացած հարցով։ Ինչպես կարանք դիմենք, ինչ երաշխիքներ ես տալիս։ Հա դա կենացը ասում ես, էլի։ Իսկ եթե դա գործողություն է, դրա տակ պետքա լինի հարցի բանաձևը եւ դրա լուծման ուղիները։